Ողջույն Արարատ։ Ողջույն Վայոց ձոր։ Եվ վերջապես հայոց աշխարհագրական ողնաշար Սյունիք։ Եվ քաղաքամայր Երևան։ Շնորհակալ եմ։ Այժմ ելույթի համար հրավիրում եմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին։ Սիրելի հայրենակիցներ, բարի երեկո։ Բարի երեկո, եւ երեկոն իսկապես բարի է, որովհետեւ մենք կրկին հանդիպել ենք։ Սիրելի հայրենակիցներ, նախ ամենասկզբում իմ խոնարհումը եւ խորը երախտիքը ձեզ։ Ձեզ, որ պատերազմից հետո, հետ պատերազմյան մղձավանջից հետո ոչ միայն չծնկեցիք, ոչ միայն չընկրկեցիք, ոչ միայն չկոտրվեցիք, ձեր մեջ ուժ գտաք չհրաժարվելու Հայաստանի մասին ձեր երազանքից, այլև մեզ ուժ տվեցիք, ձեր հույսով մեզ հույս տվեցիք, ձեր ամրությամբ մեզ ամրացրեցիք և թույլ չտվեցիք, որ մեր ուսերից վայր ընկնի մեր բաժին խաչը։ Միասին մենք անցանք դժողքի միջով և միայն այն բանի շնորհիվ, որ այդ ողջ ընթացքում դուք մեր հետ էիք, մեր թիկունքին, մեր կողքին, մեր դիմաց, մեր հետևում, միայն այդ բանի շնորհիվ մեզ բոլորիս չկերան սատանաներն ու դևերը։ Սիրելի հայրենակիցներ, իհարկե եղան նաև այնպիսիք, ում հավատը սասանվեց, ում մոտ կասկած առաջացավ, արդյոք ճիշտ էր ինքը, որ մասնակցում էր 2018-ի հեղափոխությանը, արդյոք ճիշտ էր ինքը, որ Հայաստանում իշխանությունը պատվիրակում էր մեզ, մեր քաղաքական ուժին, արդյոք մենք ենք, որ պիտի շարունակենք վարել մեր հայրենիքի ղեկը։ Խոսքս ահա, ուղում եմ ոչ միայն ձեզ այստեղ կանգնածներիդ, այլև նրանց։ Միաժամանակ ընդառաջ եմ գնում նրանց ցանկությանը, ընդունում եմ նրանց, թող թույլ տրվի ասել մարտահրավերը, խոսելու հնարավորինս առանց էմոցիաների սառը չոր փաստերով։ Եվ ուրեմն ճիշտ պահն է ամփոփելու, թե ինչ ենք արել մենք 3 տարվա ընթացքում։ Ես շատ համառոտ ու հպանցիկ փորձեմ ներկայացնել մի քանի բան։ Եվ երբ ասում եմ 3 տարի, հաշվի առեք, խնդրում եմ, որ առաջի գրեթե մի տարին մենք չունենք խորհրդարանական մեծամասնություն, միայն 2018-ի դեկտեմբերի 9-ին ձևավորվել տեղի ունեցան ընտրություններ, հետևաբար չունենք անհրաժեշտ գործիքները բարեփոխումներ անելու։ Երբ ասում եմ 3 տարի, հիշեք, խնդրում եմ, որ 2020-ի մարտից ապրիլից արդեն կորոնավիրուսի համավարակը ամբողջովին փոխեց աշխարհի կյանքը, մեր երկրի կյանքը այդ թվում։ Եվ հիշեք նաև ամենասարսափելին՝ պատերազմը և հետ պատերազմյան շրջանը։ Եվ այդ շրջան ուրեմն բացառապես ճգնաժամային կառավարման շրջան էր։ Եվ իրականում 1-1.5 տարի ունեինք։ Այնուամենայնիվ, ինչ ենք արել մենք 3 տարում։ Քաղաքական համակարգի բարեփոխումների առումով թվարկեմ միայն 2 ամենաեականը. ընտրական նոր օրենսգրքի ընդունում և կուսակցությունների մասին օրենքի փոփոխություն։ Սրանք, այս ձևակերպումները գուցե շատ բան չեն ասում, բայց հավատացեք, սրանք էական քայլեր են քաղաքական համակարգը քաղաքական դարձնելու,
ֆինանսական թափանցիկության եւ հետագա ինստիտուցիոնալ զարգացման առումով։ Դատաիրավական բարեփոխումները ահռելի, ծավալուն, ցավոք դեռ անավարտ, ցավոք կիսատ, բայց վստահաբար պատուգները արդեն սկսելու ենք տեսնել։ Հիշատակեմ միայն ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը, որ արդեն անցած տարվա սեպտեմբերից ուժի մեջ է։ Տնտեսություն, տնտեսություն և սոցիալական քաղաքականություն, ուրեմն կոռուպցիոն շահեր չհետապնդելու արդար կառավարման արդյունքում մենք վերացրել ենք արհեստական մենաշնորները, մենք պայքարել ենք և գրեթե վերացրել ենք ստվերը, ստվերից դուրս են եկել բազմաթիվ բիզնեսներ, շուրջ 85,000 աշխատատեղ, մի մասը նոր, մի մասը ստվերից դուրս եկած, զուգահեռաբար նվազեցրել ենք բոլոր էական հիմնական հարկատեսակների դրույքաչափերը։ Արդյունքում պետական բյուջեի հարկային եկամուտները ավելացել են ավելի քան 26%։ Կրկնում եմ, սա այն դեպքում, երբ մենք նվազեցրել ենք հարկերը, եկամտային հարկը նվազեցրել դարձրել ենք 23%, ամրագրելով, որ ամեն տարի պիտի շարունակի նվազել և 23 թվականին պիտի դառնա 20%։ Շահութարկի դրույքաչափը 20%-ից դարձրել ենք 18%։ Մինչև 24 միլիոն դրամ շրջանառություն ունեցող միկրո ձեռնարկատիրությունը ընդհանրապես գրեթե ազատվել է հարկերից։ Ավելացված արժեքի հարկման շեմը 58.4 միլիոնից դարձրել ենք 115 միլիոն։ Այս բարեփոխումներն են ահա, որ թույլ են տվել, որ պետությունը ազատ, տնտեսությունը ազատ շնչի և նույնիսկ կորոնավիրուսի և պատերազմի ահա որ ծանը հարվածներից հետո մեր տնտեսությունը շնչել է և սկսել է ազդուրվել արդեն։ Ինչ են կարողացել անել այս հավելյալ եկամուտների հաշվին։ Մենք կարողացել ենք նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից դարձնել 68,000, բավարար է սա արդյոք, իհարկե ոչ, արդյոք սա մեր երազանքների բարեկեցության մակարդակն է, իհարկե ոչ, բայց սա մի մեծ քայլ է այդ ուղղությամբ։ Այս փոփոխության արդյունքում 20%-ով բարձրացել է մոտ 130,000 աշխատողի աշխատավարձ, 10%-ով բարձրացել է ուսուցիչների աշխատավարձը, նախատեսվում է անել ավելին, 30-40%-ով բարձրացվել են առողջապահության համակարգի բուժաշխատողների աշխատավարձը, 22,000-ից 97,000 դրամով ավելացվել են զինծառայողների աշխատավարձը։ Կենսաթոշակների մասով, Նիկոլ Վարչապետ, կենսաթոշակների մասով, նվազագույն կենսաթոշակը, պատկերացնու եք, 18,000 դրամ էր, մենք փոխել ենք սա, բարձրացրել ենք, անշուշտ, նորից հիմա թիվը, որ կասեմ, վերջնական չի ու գոհացուցիչ չի, բայց բարձրացրել ենք, 18,000-ից դարձրել ենք 26,500, ուրեմն շուրջ 470,000 աշխատանքային կենսաթոշակ առօրյայի թոշակ է բարձրացել, շուրջ 34,000 զինվորական կենսաթոշակ առօրյայի թոշակ, 71,000 նպաստառուի նպաստ է ավելացել։ Տնտեսության ճյուղերը, գիտեք արդեն, շատ ենք ասել, արժի միատել ասել, տասնյակ ծրագրեր ենք իրականացնում արդիական գյուղատնտեսության զարգացման ուղղությամբ, 0%-ադրույքով վարկեր սարքավորումների կենդանիների ձեռքբերման համար, տնտեսության մյուս ճյուղերի զարգացման համար, կառուցել ենք 1,000 կիլոմետրից ավելի ճանապարհ, 200-ից ավել մանկապարտեզ, 50-ից ավել դպրոց, էականորեն ավելացրել ենք սպառազինության ծավալները, հասկանալիորեն չեմ կարող այստեղ մանրամասներ թվարկել,
հիմա հարգելի արենակիցներ, որոշները սա համարում են ապիկարություն, ապաշնորություն, համարցակվում են ասել, որ իրենք նախկինները ավելի լավ էին կառավարում։ Բայ իհարկե նրանք էլ ունեին այսպիսի տպավորիչ ցուցանիշներ, միայն թե ցուցանիշները վերաբերում էին միայն իրենց անձնական գույքին և դրամական միջոցներին։ Սիրելի հայրենակիցներ, նրանք, ովքեր այստեղ կանգնած են, Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, նրանք, ովքեր այստեղ կանգնած են, և նրանք, ովքեր հիասթափվել են կամ տատանվում են, այս ընտրությունների ելքը որոշելու է ոչ թե մեր հարթակում կանգնածների իշխանության լինել չլինելու հարցը, այլ նշածս փոփոխությունների շարունակականության հարցը։ Դուք կարող եք հիասթափված լինել մեզանից, բայց դուք չեք կարող հիասթափվել ձեր երազանքներից, դուք չեք կարող հիասթափվել ձեր և ձեր երկրի մասին պատկերացումներից, դուք կարող եք հիասթափված լինել մեզանից, բայց դուք չեք կարող կասկածի և վտանգի տակ դնել ազատությունը, հավասարությունը և ժողովրդավարությունը։ Դուք չեք կարող կասկածի տակ դնել այդ արժեքների համար 3 տարի առաջ ձեր իսկ մղած պայքարը։ Սիրելի հայրենակիցներ, այս հանգրվանում Հայաստան ունի 2 հնարավոր ճանապարհ, և առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրությունները անկյունաքարային են լինելու այդ ճանապարհի ընտրության հարցում։ Առաջին, հանձնվել, համակերպվել, կոտրվել, վերադառնալ անցյալ, դեպի քաղաքացու վճռորոշ դերի զրոյացում, քաղաքացու ունեզրկում, կեղծված ընտրություններ, համակարգված կոռուպցիա և կաշառակերություն, այն գարշահոտ շահիճը, որից միակ ելքը թվում էր արտագաղթը։ Եվ երկրորդ, ճեղքել հուսահատության շղթան, դուրս գալ հոգեբանական փակուղուց, շտկել մեջքը, անհոգնում, առանց դադարելու, շարունակել անհրաժեշտ բարեփոխումները, և քայլ առ քայլ, աղյուս առ աղյուս, կառուցել Հայաստանի ապագան, և այդ ապագան հաստատապես կա, ընտրությունն էլ միանշանակ է, ապագա կա, ապագա կա, ապագա կա, շնորհակալ եմ։